Այᱨի միացին քորցենք բարձել թե ինչ փոխարկման է ենթարկվելու այս միացությունը ունենք 5 անդամանի հագեցած օղակ, որին միացած է բrom տեղակալիչ այս միացության անվանումը կլինի բrom ցիկլոպենտան այն լուծված է դիմեթիլ ֆորմամիդի, այսինքն դմֆ-ի միջավայրում ահա լուծի չի մոլեկուլային կառուցվածքը եւ batim դրանից ունենք նաեւ CH3O- այսինքն մետոքսիդ անիոն Մենք վերջերս քննարկել ենք SN2, SN1, E2 եւ E1 ռեակցիաների մեխանիզմները։ Հիմա պետք է հասկանանք, թե նրանցից որը կամ որոնք են այս դեպքում ավելի հավանական։ Նախ պետք է հաշվի առնենք լուծիչի բնույթը։ Լուծիչը կարող է լինել պրոտոնային կամ ոչ պրոտոնային։ DMF-ի մոլեկուլում իհարկե ունենք ջրածնի ատոմներ, բայց դրանք միացած են ածխածինների։ Իսկ ածխածինը այնքան էլեկտրոբացասական չէ, որ կարողանա ջրածնից վերցնել էլեկտրոն։ Եթե ջրածինը միացած լիներ ավելի էլեկտրոբացասական ատոմի, օրինակ թթվացնի հետ, այն կտար իր էլեկտրոնը թթվատնին եւ կանջատվեր պրոտոնի ձևով։ Բայց այս մոլեկուլում դա հնարավոր չէ։ Նշանակում է ունենք ոչ պրոտոնային լուտիչ։ Հիմա հասկանանք թե ինչ կապ ունի դա ռեակցիայի մեխանիզմի հետ։ SN2 եւ E2 ռեակցիաների համար մեզ անհրաժեշտ է ուժեղ նուկլեոֆիլ կամ ուժեղ հիմք։ Երբեմն այդ հատկությունները դրսևորվում են միաժամանակ։ Եթե ուժեղ հիմք կամ ուժեղ նուկլեոֆիլ է գտնվ vein պրոտոնային լույտիչում, պրոտոնները կկայունացնեն նրանց, դրանք կփոխազդեն նուկլեոֆիլի կամ հիմքի հետ եւ կխոչընդոտեն ռեակցիայի ընթացքին։ Սա նշանակում է, որ պրոտոնային լույտիչի միջավայրում SN2 եւ E2 ռեակցիաներ չեն ընթանում։ Փոխարենը դրանց ընթացքին նպաստում են ոչ պրոտոնային լույտիչները։ Այս պիսով ընտրելու ենք այս երկու մեխանիզմների միջև։ Պյուս կարևոր գործոնը, որը պետք է հաշվի առնել, ազդանյութն է։ Պետք է որոշենք, թե արդյոք այն ուժեղ հիմք կամ նուկլեոֆիլ է, թե ոչ։ Մեր դեպքում ազդանյութը մետոքսիդիոնն է։ Այն ուժեղ նուկլեոֆիլ է, քանի որ փոքր մոլեկուլ է, է եւ տարածական խոչընդոտ չի առաջացնում։ Սա նպատակահարմար է SN2 ռեակցիայի ընթացքի համար։ Բայց միաժամանակ մետոքսիդը նաեւ շատ ուժեղ հիմք է։ Այն նույնիսկ ավելի ուժեղ հիմք է, քան հիդրոքսիդի իոնը։ Եվ սա էլ խոսում է E2 ռեակցիայի օկտին։ Եվ վերջին կարևոր գործոնը ելանյութում այս աացխացնի բնույթն է, որին միացած է բրոմը։ Սա կոչվում է α-աացխացնի ատոմ։ Մեր դեպքում α-աացխացինը երկրորդային է, այսինքն՝ միացած է աացխացնի երկու ատոմների։ Երկրորդային աացխացիները բավականին քեզոք են, նրանք կարող են ենթարկվել այս բոլոր ռեակցիաներին։ Օրինակ, եթե ունենանք աճնային ածխաթին, ապա միանշանակ կարող ենք ասել, որ SN2 եւ E2 ռեակցիաներ են ընթանալու։ Եթե ածխաթինը լիներ երրորդային, այն կարអាចածներ կայուն կարբոկատիոն, հետեւաբար հնարավոր կլինեին SN1 եւ E1 ռեակցիաները։ Իսկ արդեն երկրորդային կարբոկատիոնի դեպքում նախընտրելի մեխանիզմի չկա։ Հետեւաբար պետք է կողնորոշվենք ըստ մյուս գործոնների՝ լուծիչի բնույթի եւ ազդանյութի բնույթի։ Այս երկուսն էլ համապատասխանում են ինչպես SN2, այնպես էլ E2 ռեակցիաներին։ Նշանակում է, որ այս երկուսն էլ կընթանան միաժամանակ։ Այի հերթով քննարկենք։ Սկսենք SN2 ես ռեակցայից։ Գցենք մեր ելանյութը՝ բարը փոխադելու է մետոքսիդի հետ։ SN2 ռեակցիան տեղի ունենում մեկ փուլով։ Մեթոքսիդանիոնը իր թթվածնի ազատ էլեկտրոնային զույգերից մեկով հարցակվում է α-ածխածնի վրա։ Արդյունքում այս էլեկտրոնային զույգի էլեկտրոններից մեկը անցնում է α-ածխածնին։ Եվ միաժամանակ այս էլեկտրոնն էլ անցնում է բրոմին և բրոմն անջատվում է որպես հեռացող խումբ։ Արդյունքում ստանում ենք մի կողմից բրոմիդանիոն, որը իր 7 վալենտային էլեկտրոններից բացի միացրել է նաև այս վարթագույնով նշված էլեկտրոնը։ Եվ հետեւաբար վերածվել բրոմիդանյոնի եւ ձեռք բերել բացասական դիսկ։ Եվ մենք կոգմից էլ ստանում ենք հինգ անդամանի օղակ։ Որո՞ն այսաց հատինը տեղակալված է արդեն ոչ թե բրոմով, այլ օմեթիլ խմբով։ Իհարկե այս մոլեկուլը քերալային չէ եւ տարբերություն չկա, թե որ կողմում ցույց կտանք մետոքսիլ խմբը։ Այսպես ամգծել ցույց տալու համար, որ այն հարցակվում է բրոմ տեղակալիչի հակառակ կողմից Եր weißացած խացնին միացած է նաև ջրածնի ատոմ, որը առանձին ցույց չեմ տվել։ Սա է SN2 ռեակցիայի մեխանիզմը։ Հիմա արի անցնենք E2 ռեակցային։ Նորից գծենք մեր ելանյութը։ Որը նորից փոխազդում է մեթոքսի անիոնի հետ։ Ռեակցիայի ընթացքում փոկվելու են β-ացխածնի ատոմներին միացած ջրածնի ատոմներից որևէ մեկը։ Ցույց տանք այս ացխածնի ջրածինները։ Ռեակցիայի առաջին փուլում մեթոքսիդանյոնը իրազատ էլեկտրոնային զույգերից մեկով հարցակվում է այս պրոտոններից մեկի վրա եւ արդյունքում էլեկտրոններից մեկը անցնում է այդ ջրածնին։ Միաժամանակ այս էլեկտրոնը անցնում է այս ածխացնի ատոմին եւ բրոմնել միացնելով այս էլեկտրոնը, որը կնշենք կապույտով, անջատվում է որպես հեռացող խումբ։ Ռեակցիայի արդյունքում ստանում ենք մի կողմից մէթիլ սպիրտ։ Բարոմ թթվացինը ունի 2 ազատ էլեկտրոնային զույգ, այս էլեկտրոնը իսկ դեղինով նշված էլեկտրոնն էl տվել է ջրածնին։ Եվ արդյունքում առաջացել է նոր կապ։ Սրանից բացի անջատվում է նաև բրոմիդանյոն, որն իր 7 վալենտային էլեկտրոններից բացի միացրել է նաև այս կապույտ էլեկտրոնը եւ ձեռք է բերել բացասական լիցք, եւ իհարկե ստանում ենք մեր աացխաջրածինը։ Առաջացած վերջանյութում այս երկու ածխացնի ատոմների միջև :, արի նշենք մեկը կապույտով, իսկ մյուսը կանաչով։ Առաջանում է կրգնակի կապ, քանի որ այս էլեկտրոնը տեղաշարվել է այս ածխացնի մոտ։ Սա էլ է երկու ռեակցիայի վերջանյութերն էին։ Այս հոլովակում մեր նպատակն էր ըର୍զել թե ինչ փոխազդեցություն է տեղի ունենալու այս երկյալ նյութերի միջև։ Եվ հաշվի առնելով տարբեր հանգամանքներ, մենք բարձացինք, որ հնարավոր են ինչպես SN2, այնպես էլ E2 ռեակցիաները։ Հետևաբար, այն անոթում, որտեղ կլցնենք այս ելանյութերը, կստանանք ինչպես SN2, այնպես էլ E2 ռեակցիաների արգասից։